Ողջույն, սիրելի բարեկամներ, եթերում Ամերիկայի ձայն հեռուստահանդեսն է, իսկ Վաշինգտոնի մեր ստուդիայից ձեզ ողջունում է Ինեսա Մխիթարյանը։ Նախ առաջարկում եմ ծանոթանալ մեր այսօրվա հաղորդման որոշ թեմաների։ Repat Armenia հիմնադրամը օգնում է Սփյուռքից Հայաստան վերադառնալ ցանկացողներին։ Շրջայց աշխարհի տեխնոլոգիաների կենտրոն Սիլիկոնի հովտով։ Պատկերների ճանաչման տեխնոլոգիաները կհեղաշրջեն ժամանակակից մարդու կյանքը։ Նյու Ջերսիում տեղի ունեցավ հայ համայնքի հանդիպումը ամերիկահայ անվանի գրող Փիթր Բալակյանի հետ, ով վերջերս արժանացավ Պուլիցերյան մրցանակին իր բանաստեղծությունների գրքի համար։ Նյու Ջերսիի հայ համայնքի անդամները եկել էին հանդիպելու ամերիկահայ ժամանակակից գրող Փիթր Բալակյանին, անձամբ շնորհավորելու նրան Պուլիցեր մրցանակի համար, որ նա ստացել է իր վերջին Օզոն ժուրնալ բանաստեղծությունների գրքի համար, եւ լսելու սիրված գրողին։ Փիթր Բալակյանը հայ ազգի երկրորդ գրողն է, որ արժանանում է այս մրցանակին՝ Ուիլյամ Սարոյանից հետո։ Սարոյանը Պուլիցեր մրցանակը ստացել է 1940 թվականին Ձեր կյանքի ժամանակը պիեսի համար։ Այս հանրահայտ մրցանակը սահմանվել է 1904 թվականին ամերիկացի ժուրնալիստ Ջոզեֆ Պուլիցերի մահվանից հետո ըստ իր կտայքի։ Այն ամեն տարի տրվում է արվեստի գործիչներին, գրողներին, երաժիշտներին, նկարիչներին։ Այս մրցանակին արժանացած գրողների թվում են Հեմենգուեյը, Թենեսի Ուիլյամսը, Յուջին Օնիլը եւ այլ մեծանուն գրողներ։ Ես իհարկե շատ հեռու եմ Սարոյանի նման մեծության հետ համեմատվելուց, սակայն ինձ համար մեծ պատիվ է, որ իմ անունը կարող է այս ձևով հնչել Սարոյանից հետո։ Repat Armenia հիմնադրամը օգնում է Սփյուռքից Հայաստան վերադառնալ ցանկացողներին։ Միացյալ Նահանգներից Հայաստան վերադարձողների հնարավորությունների մասինը մեր պատրաստած տեսանյութը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներից Հայաստան ամեն տարի մեծ թվով երիտասարդներ են տեղափոխվում իրենց հմտություններն ու փորձը ծառայեցնելով նրա զարգացմանը։ Այս մասին Ամերիկայի ձայնին տված հարցազրույցում պատմեց Repat Armenia հիմնադրամի նախագահ Վարդան Մարաշլյանը, ում հետ նախ հանդրադարձանք վերաբնակեցմանը խոչընդոտող խնդիրներին։ Մեր զրուցակցի խոսքերով դրանցից շատերը մտածածին են։ Դժվարությունների մի մասը կա, որ մարդիկ նշում են, բայց ցավոք սրտի շատերը այդ խնդիրների հետ անձամբ չեն առաջվել, լսել են ինչ-որ մեկից, որը իր երթին ինչ-որ մեկից է լսել, ստացվում է շատ բավականին չափազանցված այդ խնդիրները ներկայացվում են։ Դա հիմնականում ինչ են ասում, ասում են, որ այստեղ անվտանգ չի, վտանգավոր է ֆիզիկապես ապրել, որ իրականում սուտ է, այսինքն շատերը հենց գալիս են անվտանգության պատճառով, որտեղ այստեղ ֆիզիկական առումով քեզ շատ ավելի ապահով է զգում, հատկապես եթե ընտանիք ունես եւ երեխաներ։ Շատերը ասում են, որ Հայաստանում հնարավոր չի բիզնես անել ընդհանրապես որևէ ոլորտում եւ ասպարեզում, որը նույնպես սխալ է։ Իհարկե կան ոլորտներ, որտեղ որ մոնոպոլիաները շատ են եւ մրցակցություն չկա, եւ մենք երբեք որպես կազմակերպություն խորհուրդ չենք տալիս մարդիկ այդ ոլորտներում գործունեություն ծավալեն, բայց միաժամանակ կան ոլորտներ, որտեղ որ ունենք շատ լուրջ զարգացումներ։ Բարձր տեխնոլոգիաների ոլորտն է, գյուղատնտեսությունը պրոֆեսիոնալ է դերվում Հայաստանում, туриզմի ոլորտը եւ մի շարք այլ ոլորտները արդեն որ երրորդ տարի ցույց են տալիս լուրջ աճ, եւ այդ աճի պատճառը նաեւ այն պրոֆեսիոնալ հայնադասները, որ գալիս են եւ կարողանում են ճիշտ գործը դնել։ Repat Armenia հիմնադրամը օգնում է Հայաստան տեղափոխվել ցանկացողներին տրամադրում խորհրդատվական ծառայություններ արկաունեցրության եւ աշխատանքի տեղավորվելու վերաբերյալ։ Անցած 3.5 տարվա ընթացքում հիմնադրամին դիմաց Հայաստան տեղափոխվել ցանկացող երիտասարդների ամենամեծ հոսքը Սիրիայից է, Միացյալ Նահանգները երկրորդ տեղում է։ Ամերիկայի միշտ վար հատված էլ որոշում է Հայաստանում մնալ կամավոր աշխատանք կատարելուց հետո։ Վարդան Մարաշլյանն ասում է, որ իրենք տարեկան մոտ 500 երիտասարդի են օգնում։ Մենք ոչ պետական եւ շահույթ չհետապնդող հիմնադրամ ենք։ Մենք երբեք ոչ մեկին չենք համոզում, որ արի տեղափոխվի Հայաստան, ինչպես նաեւ չենք մեղադրում մարդկանց, եթե իրենք ապրում են Հայաստանից դուրս։ Սակայն պատրաստ ենք աջակցել յուրաքանչյուր մարդուն, ով միտք ունի տեղափոխվելու Հայաստան, եւ միգուցե նաեւ ոչ թե տեղափոխվելու, այսինքն եւ մնալու հավեր, բայց միգուցե եթե ինքը ուզում է գա որոշ ժամանակ անցկացնի Հայաստանում, հասկանալ իր երկիրն է, իր երկիրը չի դուր գալիս, դուր չի գալիս,
Մենք մի քանի տեսակի աջակցություն ենք ցուցաբերում։ Առաջինը, մենք ունենք ամենակարևորը հայնադարձների ցանց։ Կապում ենք յուրաքանչյուր մարդը, որ միտք ունի տեղափոխվելու, այդ մարդկանց հետ, որ արդեն տեղափոխվել են, փորձի փոխանակական համար։ Կազմակերպում ենք տարբեր միջոցառումներ սփյուռքում եւ անկեղծ խոսում ենք հայնադարձության մասին, խնդիրների մասին եւ առավելությունների մասին։ Ներկայացնում ենք բոլոր հետաքրքիր ծրագրերը, որ Հայաստանում կան՝ կամավորական, կրթական հնարավորությունները, internship, volunteering, ճանաչողական ծրագրերը, որ կան, որտեղ այսօր սփյուռքը այդքան շատ կապ չունի Հայաստանի հետ, շատերը ընդհանրապես Հայաստանում չեն էլ եղել։ Մենք փորձում ենք ճիշտ մարդկանց հետ կապելով, ծրագրերի հետ կապելով այդ կապը հաստատել։ Արտան Մարաշկյանի խոսքերով Հայաստանում բարձր որակավորված մասնագետների մեծ պակաս է զգացվում։ Միացյալ Նահանգներից Հայաստան ժամանող մասնագետները հնարավորություն ունեն արագորեն բարձր հայտարարելու իրենց մասին, հաշվի առնելով երկրի փոքր մասշտաբը։ Բանկա, որ հատկապես երիտասարդների համար, որ ավարտում են ԲՀ Ամերիկայում, Հայաստանում կարիերա սկսելը շատ հետաքրքիր փորձ է բոլորի մասին, որովհետև դու ոչ թե Ամերիկայում գործ գտնելը հեշտ չէ, ԲՀ ավարտելուց հետո, ինչպես նաև Ռուսաստանում եւ որևէ այլ երկրում։ Բայց այստեղ իրենց կրթական մակարդակ ունենալով, գիտելիքներ ունենալով, իրենք կարողանում են այդ գործի անցնել, ընդ որում ոչ թե ամենացածը մակարդակի, ոնց որ կներ օրինակ ամերիկյան համակարգ, այն նույնիսկ միջին մակարդակի մենեջեր լինելով շատ ավելի բարդ խնդիրները լուծելու եւ շատ ավելի բարդ միջավայրում աշխատելու, որը ամեն դեպքում շատ լավ փորձ է, թե կյանքի, թե պրոֆեսիոնալ, որ նույնիսկ եթե այդ երիտասարդը որոշի վերադառնալ Ամերիկա, հաստատ դա իրեն համար շատ դրական կարադառնա ապագա կարիերայի համար։ Վարդան Մարաշլյանն ասում է, որ Միացյալ Նահանգներից Հայաստան տեղափոխված հայերը մեծ ավանդ են ունենում քաղաքացիական հասարակության ձևավորման գործընթացներում։ Նրանք մասնակցում են բազմաթիվ կարևոր նախաձեռնությունների, դարձնելով իրենց հայրենիքն ավելի ազատ ու գրավիչ։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Աշխարհում կարևոր իրադարձությունների, Հայաստանի վրա Ամերիկայի եւ ամերիկյան քաղաքականության ուղղակի ազդեցության մասին Ամերիկայի ձայնի հայկական ծառայության վստահելի տեղեկատվությանը հետևեք Armenia հեռուստաընկերության ժամը լրատվական ծրագրում։ Ամերիկա հայերի կենցաղի ամերիկյան մշակույթի գիտական նորությունների մասին է պատմում Ամերիկայի ձայնի կիրակնորյա հանդես ծրագիրը։ Armenia հեռուստաընկերության Բարի լույս Հայաստան ծրագրում Ամերիկայի ձայնը ձեզ հետ է դիմավորում օրը՝ իր Բարի լույս հավելվածով։ Ամեն տարի բազմաթիվ հայաստանցի երիտասարդներ զանազան ծրագրերի միջոցով մասնագիտական վերապատրաստում են ստանում Միացյալ Նահանգներում։ Նրանցից մեկի հետ զրուցել է մեր թղթակիցը։ Օրենսդրության կառավարման ազգային կենտրոնի իրավաբան Գևամ Գևորքյանն իր մասնագիտական ունակությունները կատարելագործել է անցնելով վերապատրաստում Ամերիկայի Միացյալ Նահանգներում օրենսդրական ոլորտի մասնագետների վերապատրաստման ծրագրով։ Ամերիկայի ձայնի հետ զրույցում նա հիշում է այդ օրերը։ Նվում էի Կալիֆոռնիա նահանգում, հենց Սակրամենտո Կալիֆոռնիա նահանգի մայրաքաղաքն էր, օրենսդիր մարմնի, այսպես ասած, իրավաբանական խորհրդում, այսինքն այն մարմինը, որը օրենսդրության մշակման վրա էր աշխատում, այսինքն գրեթե նույն աշխատանքի, ինչ որ ես կատարում եմ Հայաստանի Հանրապետությունում, չնայած ավելի շատ նման է պարլամենտի իրավաբանական վարչությանը, բայց կառավարության աշխատակազմի իրավաբանական վարչությունը կամ հենց մեր կենտրոնի իրավաբանները զբաղվում են օրենսդրության մշակման, հենց այդ աշխատանքով զբաղվում են նաև նրանք։ Հետաքրքիր փորձառության, ասես ասես, փոխանակում էր մեր նույն ժամանակ ծրագիրը հագեցված էր տարբեր մարկանց այդ հանդիպումներով պրոֆեսիոնալ մակարդակում, որը բնականաբար իր դրական արդյունքը տվեց, ամենակարևորը հետաքրքիր կապեր ձեռք բերեցին, ըստ անձնական ընկերներ կտանք այնտեղ ծանոթացան հայ համայնքի որոշակի ներկայացուցիչների հետ, որոնք զբաղվում էին թե իրավաբանությամբ, թե այլ ոլորտների մասնագետներ էին։ Գևամ Գևորքյանի խոսքերով Միացյալ Նահանգներում անցկացրած ամիսները աշխատանքայինից բացի հետաքրքրական փորձ էին նաև անձնական իմաստով։ Ապրելով ընտանիքում Գևամը հնարավորություն ստացավ ներսից ճանոթանալու ամերիկյան մշակույթին, նիստուկացին ու ապրելակերպին, ամերիկայում ստեղծված մարդկային կապերը ձգվում են առօրս։ Այո, ընտանիքի հետ կարելի ասել, որ ամուր շփումների մեջ ենք, նամակագրություն, Facebook-ով ենք հաղորդակցվում, հետաքրքիր առիթներին ենք իրար հետ գրում, ոչ միայն ընտանիքի հետ, նաև կարելի ասել, որ հենց այդ մեր ծրագրի ղեկավարի հետ, կոնկրետ իմաստով ամեն մի մասնակից ունենում է Ամերիկայում ծրագրի ղեկավարը, որի հետ ամիջական շատ ջեմ կապերի մեջ է, հետո ինքը եկավ Հայաստան, իրար շփվեցինք։ Մենք նույնիսկ իրավաբանական խորհրդի աշխատակիցների հետ ենք շփում պահպանում։ Շատ հետաքրքիր մարդիկ են։
Գեղամ Գևորքյանը ջերմությամբ է հիշում Միացյալ Նահանգներում անցկացրած օրերը, որոնք մեծ հետք են թողել թե նրա մասնագիտական, թե անձնական կյանքի վրա։ Աշոտ Պողոսյան, Ամերիկայի Ձայն, հեռուստահանդես։ Այս տարի Apple-ը բոլորեց իր 40 տարին, ընկերությունը տեխնոլոգիական հսկաներից միայն մեկն է, որի գործունեությունը սկսվել է Կալիֆոռնիայի Սիլիկոնի հովտի մի ավտոտնակում։ Ուղևորվենք Սիլիկոնի հովիտ մեր հաջորդ տեսանյութով։ Սա Սիլիկոնի հովիտն է, որտեղ այսօր գտնվում են բազմաթիվ գրասենյակային շենքեր, իսկ ինչ պատմություն ունի տեխնոլոգիական հսկաների այս բնորանը։ Նախ հարկի այցելեն համակարգչային պատմության թանգարան, որտեղ ամեն ինչ ներկայացված է գեղեցիկ և բովանդակալից կերպով։ Ահա մկնիկով աշխատող առաջին համակարգիչը Xerox-ը։ Աշխարհի առաջին կոշտ սկավառակը, 1 տոննա կշռով և 5 մեգաբայթ հանոց IBM RAM-ը։ Այժմ շրջենք դրսում, չէ՞ որ սա արևոտ Կալիֆոռնիան է։ Սա Սթիվ Ջոբսի հին տունն է։ Սթիվ Ոզնյակի հետ միասին նրանք ստեղծել են առաջին Apple համակարգիչները այս ավտոտնակում։ Նախնական գումար նրանք հայթայթել են վաճառելով Ջոբսի մեքենան և Ոզնյակի ծրագրավորվող հաշվիչը։ Տան նոր սեփականատերերը առանձնապես ուրախ չեն iPhone-ներով անվերջ լուսանկարող այցելուների մշտական հոսքից։ Այս խանութը երբեմնի Byte Shop կոչվող վայրն է, որտեղ հիմնականում վաճառվել է Apple համակարգիչը։ Ահա այստեղ է վաճառվել Ոզնյակի և Ջոբսի առաջին ստեղծագործությունը։ Այժմ այստեղ աշխատում են մի քանի տեխնոլոգիական սկսնակ ընկերություններ, այստեղ Apple-ին նվիրված սրբատեղի կա նույնիսկ։ Սակայն ըստ էության Սիլիկոնի հովտում մարդիկ հուշարձաններով չէ, որ հետաքրքրվում են։ Այստեղ է գործունեությունը ծավալել Shockley Semiconductor ընկերությունը, որի հետ կապված է Սիլիկոնի հովտի անվանումը։ Նրանք առաջինն են արտադրել և վաճառել Սիլիկոնե կիսահաղորդիչներ։ Այժմ սա շինարարական հրապարակ է և պետք է, որ այնտեղ հուշատախտակ լինի։ Ինչևէ գուցե պատմությունը այնքան էլ կարևոր չէ և պետք է բևեռվել ապագայի վրա։ Bill Hewlett-ը և Dave Packard-ը 1978 թվականին վարձակալել են այս տունը հետնամասի ավտոտնակի համար։ Այնտեղ էլ նրանք մեկ տարի հետո ստեղծել են իրենց առաջին արտադրանքը՝ Hewlett-Packard 200A ձայնային գեներատորը։ Նրանք այն անվանեցին 200 կարծես ցույց տալով, որ այդ արտադրանքը վաղուց է շուկայում։ Սա առաջինն է բազմաթիվ ավտոտնակներից, որտեղ ծնունդ են առել Սիլիկոնի հովտի ընկերությունները։ Ավտոտնակային զբոսաշրջությունը այստեղ տարածված երևույթ է։ Ահա մեկ այլ հայտնի ավտոտնակ, այստեղ են Larry Page-ը և Serge Brin-ը ստեղծել Google-ը 1998 թվականին։ Իսկ սա Buck Restaurant-ն է, որտեղ կնկվել են Սիլիկոնի հովտի խոշորագույն գործարքներից մի քանիսը։ Այս սեղանների շուրջ են ձեռք բերվել PayPal-ի, Netscape-ի, Hotmail-ի, Tesla-ի հիմնադիրները և հովանավորները։ Եթե քաղցած եք, կարելի է գնալ Zots։ Ճամփեզրից ներս գտնվող Alpine Inn խորտկարանը նախկին Rosotis-ն է։ Տեղացիները այն դեռևս անվանում են Zots։ Մենք այժմ այն բարում ենք, որը գործում է 1850-ականներից։ Սա այն վայրն է, որտեղ ըստ էության տեղի ունեցել առաջին համացանցային փոխանցումը։ Դրսում սեղանին տեղադրված համակարգչից այս ֆուրգոնը փաթեթային ռադիոցանցի միջոցով ուղերձ է հղել Ստենֆորդի գիտահետազոտական ինստիտուտ, իսկ այնտեղից ARPANET-ի միջոցով Բոստոն։ Ցանցից դեպի ցանց կամ համացանց, այսպես սկսվեց ինտերնետային դարաշրջանը։ Բացի այդ, այստեղ համեղ բուրգերներ են պատրաստում։ Այս կատակերգական ակումբը ժամանակին Andy Capps բառն էր։ Էթրի տղաները այստեղ են տեղադրել առաջին փոնկ խաղը։ Երկչափ սեղանի թենիսի մեկ փուլի արժեքը 25 ցենտ էր։ Խաղը տեղադրելուց մեկ օր անց սեփականատերը հայտնել է տղաներին, որ խաղը կոտրվել է։ Իրականում դա այդպես չէր։ Պարզապես այնքան շատ էին խաղացել, որ 25 ցենտանոցներից այն խցանվել էր։ Սա Սիլիկոնի հովիտն է, որտեղ ամեն ինչ շատ արագ է փոխվում։ Ամերիկայի Ձայն, հեռուստահանդես։ Չհեռանանք Սան Ֆրանցիսկոյից, որտեղ աճող տնտեսության և բարձր տեխնոլոգիաների զարգացման արդյունքում բնակարանային գները կտրուկ աճ են գրանցել։ Այս միտումը աստիճանաբար տարածվում է քաղաքից դեպի արվարձաններ։ Բնակարանային հարցով այս ակտիվիստները հետամուտ են իրենց վարձակալած տներից բնակիչների բռնի վտարումների դեպքերի ուսումնասիրմանը։ Գների աճի միտումը տարածվում է Օքլենդի արդյունաբերական հատվածներից դեպի Սան Ֆրանցիսկոյի ծովածոցի հարավ, Սիլիկոնի հովտի համայնքներ, պատճառը տեխնոլոգիական ընկերություններն են։
Սեփականատերերը հասկանում են, որ այս արդյունաբերությունում աշխատողները ի վիճակի են վճարել ամսական $3,000-ից $4,000. Արդյունքում մատչելի բնակարանները անտեսվում են։ Ռեկորդային մակարդակի զբոսաշրջության պատճառով մեծացել է նաև հյուրանոցների, բնակելի և գրասենյակային տարածքների պահանջարկը։ Պատմական չինական թաղամասը վաղուց ի վեր դիմակայում է հարակից ֆինանսական շրջանի ճնշմանը։ Մեծահասակների համար այս բնակավայրը 1970-ականներին վիճաբանությունների առարկա էր։ Այնուհետև ակտիվիստներին հաջողվեց քաղաքային իշխանությունների հետ համագործակցությամբ իրագործել թաղամասի պահպանմանը ուղղված ծրագիր։ Չինական թաղամասը առ այսօր գոյություն ունի, շնորհիվ 1986 թվականի այդ ծրագրի։ Ըստ էության, այն պաշտպանել է թաղամասը, սահմանափակելով երկնաքերերի կառուցումը, տարբեր նպատակներով թաղամասի շահագործումը, ուստի քաղաքաշինարարները շահագրգռված չէին գնել այդ շենքերը։ Օքլենդում վերջերս 3 ամսով դադարեցվել է բնակարանների վարձակալությունը, Սան Ֆրանցիսկոյի ակտիվիստները համանման արգելք են պահանջում խոցելի վարձակալներին օգնելու նպատակով։ Առավել շատ տուժում են նրանք, ովքեր բավականաչափ գումար չէին վաստակում կամ բնակվում էին հին բնակարաններում։ Սակայն ակտիվիստները գիտակցում են, որ չկան հեշտ լուծումներ դիմակայելու ընդլայնման պահանջարկին, ինչի արդյունքում չինական և այլ թաղամասեր աստիճանաբար դառնում են ոչ մատչելի։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Պատկերների ճանաչման մերօրյա տեխնոլոգիաները ըստ փորձագետների դեռևս զարգացման սկզբնական փուլում են։ Մինչդեռ դրանց զարգացումը մեծապես կփոխի ժամանակակից մարդու կյանքը։ Ինչպես, պարզենք տեսանյութում։ Ապրանքապիտակներ կարդալը կամ թղթադրամի ճանաչումն ու ընդունումը բոլորին մատչելի սովորական առօրյա գործողություններ են դարձել։ Հեշտացել է նաև ճանապարհային խոչընդոտների կամ օդանավակայանում հնարավոր վտանգների բացահայտումը և կանխումը։ Այս ամենը հնարավոր է դարձել պատկերի ճանաչման տեխնոլոգիաների արագ զարգացող շուկայի շնորհիվ։ Արցանց և ֆիզիկական աշխարհի տվյալների համադրման միջոցով տեխնոլոգիան ճանաչում և մշակում է ստացված տեղեկությունները դեմքի ոսկրային կառուցվածքից, մինչև հեռուստատեսությամբ գովազդվող փոշեկուլ։ Market Stand Market հետազոտական ընկերության կանխատեսումներով առաջիկա 5 տարիների ընթացքում ակնկալվում է շուկայի կրկնակի աճ ողջ աշխարհում հասնելով շուրջ $30 միլիարդ։ Կորնելի համալսարանից համակարգչային գիտությունների պրոֆեսոր Սերջ Բելոնգի խոսքերով պատկերի ճանաչման տեխնոլոգիաների հնարավորությունները դեռ նոր են բացահայտվում։ Շատ ընկերություններ, ինչպիսիք են Tesla-ն, Uber-ը կամ Google-ը, որոնք աջակցում են ինքնավար մեքենաների եւ տաքսիների արտադրությանը, լայնորեն կիրառում են պատկերի ճանաչման տեխնոլոգիաները։ Բացի սոցիալական մեդիայում լայն կիրառում ունեցող դեմքի ճանաչման և ինքնապիտակավորման գործառույթներից, պատկերի ճանաչումը դարձել է ավելի մատչելի, նոր հնարավորություններ ընձեռելով գովազդատուներին թիրախի տակ առնել օգտատերերին նույնիսկ առցանց նրանց գիտության, երբ նրանք նյութ են տեղադրում Facebook-ի նման կայքերում, ասում է Բելոնջին։ Տեխնոլոգիան նաև կիրառվում է որպես անվտանգության միջոց, ինչպես Բրիտանիայի Through-Vis տեսացրիչը, որը կարող է տեսանելի չլինել մարդաշատ վայրերում։ Սարքի բարձր զգայունության տեսախցիկը հայտնաբերում և տարբերում է առարկաներ, որոնք թաքնված են նույնիսկ բազմաշերտ հագուստի տակ։ Մեկ այլ օրինակ NEC-ի ընկերության NeoFace դեմքի ճանաչման ծրագրային ապահովումը, որը շուտով գործարկվելու է Նյու Յորքի Ջոն Քենեդիի անվան օդանավակայանում, նույնականացնելու դիմապատկերները և համադրելու տվյալների բազայի հետ, ինչը կօգնի բացահայտել երկիր մուտք գործող հնարավոր խարդախներին։ Ըստ Market Stand Markets ընկերության, պատկերի ճանաչման տեխնոլոգիաների շուկայի աճի այլ գործոններից են բջջային հեռախոսի միջոցով պատկերների համապարփակ որոնումը և գնումները։ Ամերիկայի ձայն, հեռուստահանդես։ Բարեկամներ, այսօրվա համար նախատեսել էինք այսքանը, հիշեցնեմ, որ Ամերիկայի ձայնի հաղորդումները կարող եք դիտել նաև մեր կայքեջում, որի հասցեն է amerikaizayn.com։ Մինչ մի շաբաթ ամենայն բարիք ձեզ, ցտեսություն։